Բլոգեր լինելը հեշտ գործ չէ, պետք է լինես բաց, անկեղծ, միշտ հետաքրքիր ու երևի թե ունենաս լավ հումոր ունեցող ընկերներ։ Մագա Հարությունյանն իր ինստագրամյան էջում ներկայացրել է մի հոլովակ, որտեղ երևում է, ինչպես է ընկերներից մեկը վախեցնում իրեն, մանեկեն ձեռք դնելով նրա ուսին։ Մագան հոլովակը մեկնաբանել է այսպես. Լեղաճաք եղա, ձեզ ենք ներկայացնում հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։